Ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետության կառավարությունը խիստ կարևորում է ճշգրիտ և օբյեկտիվ տեղեկատվության հասանելիությունը։ Այդ նպատակով գործարկվել է այս հարթակը, որից պարբերաբար ձեզ տեղեկատվություն կհաղորդենք։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցների հումանիտար խնդիրները լուծելու համար կառավարությունը գործարկել է մեխանիզմներ, որի առումով մենք կփորձենք տեղեկատվություն ձեզ հաղորդել։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ և հումանիտար կենտրոնի աշխատանքները համակարգող Տիգրան Խաչատրյանը կներկայացնի ողջ ընթացքը։ Ինչպես գիտեք, դեռ նախորդ տարվանից, դեկտեմբերից, վարչապետի որոշմամբ ստեղծվել էր հատուկ աշխատանքային խումբ, որը ղեկավարում էր պարոն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, խնդրեմ ներկայացնել, թե մինչ այժմ ինչպիսի աշխատանք է կատարվել և ինչ է այս պահին սպասվում։ Շնորհակալություն, Տիգին Բաղդասարյան։ Ինչպես դուք նշեցիք, մեր աշխատանքային խումբը վարչապետի հանձնարարությամբ ձևավորվել էր դեռևս նախորդ տարեվերջին, բնականաբար ժամանակի ընթացքում, այս անցած ավելի քան 8 ամիսների ընթացքում խնդիրներն են փոխվել, համապատասխանաբար նաև փոխվել են մեր խմբի աշխատանքները։ Ուզում եմ հիշեցնել, որ ի սկզբանե, երբ Լաչինի միջանցքը արգելափակվեց և առևտրային նշանակության բեռների հոսքը դադարեց, երկու խնդիր առաջացավ ըստ էության։ Առաջին խնդիրն այն էր, որ Լեռնային Ղարաբաղի մեր գործընկերները պետք է փորձեին հնարավոր ամեն ինչ անել, որպեսզի բնակչությունը ժամանակին ապահովված լիներ սննդով և առաջին անհրաժեշտության այլ ապրանքներով, մինչև հունիս ամիսը ներառյալ որոշակի կարգավորումներ գործում էին, հիմնականում խաղապահների ուղեկցությամբ այդ բեռները հասնում էին և բնակչությանը ապահովում այդ առաջին անհրաժեշտության ապրանքներով, իսկ արդեն հունիս ամսից ի վեր այդպիսի շարժը նույնպես ընդհատվեց։ Մեր խմբի աշխատանքները համապատասխանաբար են փոխվել այդ ընթացքում, եթե առաջին ամիսների ընթացքում մենք առավելապես կենտրոնացրել էինք մեր ջանքերը մատակարարումների կանոնավոր կազմակերպելու հարցում աջակցության աշխատանքներ համակարգելու ուղղությամբ, ապա վերջին գրեթե 3 ամիսների ընթացքում մենք փորձում էինք ուղիներ գտնել, ինչպիսի ճանապարհներ գտնել, թե ինչպես կարելի է այդ հումանիտար նշանակության բեռները ֆիզիկապես հասցնել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Արդեն հուլիսի 15-ին կառավարությունը, տեսնելով, որ իրավիճակը ըստ էության փակուղային է և անհրաժեշտ է այդ հարցի վերաբերյալ միջազգային տեսանելիությունը բարձրացնել, դեպի Լաչինի միջանցք, Կորնիձոր գյուղ ուղղորդեց շարասյուն, հիշում եք, բաղկացած 19 բեռնատարներով, շուրջ 400 տոննա մարդասիրական բեռներով, որոնք որ մի կողմից ամենաառաջին անհրաժեշտության ապրանքներն էին, որ պետք է հասնեին Լեռնային Ղարաբաղի բնակչությանը, մյուս կողմից նաև դա ինչ-որ տեղ խորհրդանշական իմաստում էր, որովհետև պետք է աշխարհի ուշադրությունը հրավիրել այն հանգամանքին, որ այդ միջանցքը փակ է և առաջին անհրաժեշտության սննդամթերքը և այլ ապրանքները չեն հասնում։ Արդեն մի քանի օր է, որ խնդրի բնույթն է փոխվել, փոխվել է նաև մեր աշխատանքային խմբի անելիքների շրջանակը։ Գիտեք, որ երրորդ օրն է, ինչ Լեռնային Ղարաբաղից տեղի է ունենում բնակության բռնի տեղահանում, մեծ քանակով մարդիկ են տեղափոխվում դեպի Հայաստան, անհրաժեշտ է այդ մարդկանց դիմավորել, պարզել նրանց ամենաառաջնային կարիքները և 24 ժամ շարունակ տևողությամբ որվա ընթացքում ուղղորդել, համակարգել ամենաառաջնային նշանակության խնդիրները կարգավորել։ Իհարկե, ամենաառաջին հարցը, որ կարճ ժամկետում մենք մեր առջև դրել ենք, այն է, որ ժամանող յուրաքանչյուր մարդ վստահ լինի, որ կունենա կեցության անհրաժեշտ պայմաններ։ Եվ առաջին հարցը, որ մենք հենց դիմավորման պահին մեր առջև դրել ենք և այդ մարդկանց կարիքները գնահատելու տեսանկյունից փորձում ենք պարզել, այն է, թե արդյոք մարդիկ գիտեն, ուր են գնալու, ունեն արդյոք նշանակման կետ, վայր, որտեղ որ կարող են տեղավորվել, մինչև հետագա կարիքները հասկանանք և աջակցության համապատասխան մեխանիզմներ գործադրենք, թե անհրաժեշտ է մեր աջակցությունը։ Իհարկե, նաև մենք քայլեր ենք ձեռնարկել այդ ուղղությամբ, նրանք, ովքեր կարիք ունեն, որ բնակատեղիով, կեցավայրով ապահովված լինեն, հենց սահմանակետում այդ հարցերը պարզելուց հետո ուղղորդում ենք համապատասխանաբար։
Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, շատ կարևոր էր ընդգծել, որ ոչ միայն վերջին օրերին եւ դեպքերի ողբերգական դեպքերի զարգացման համատեքստում, այլ դեռևս 2022 թվականի դեկտեմբերից ձևավորված աշխատանքային խումբը լծվել է աշխատանքների, սա ի հեճուկս այն թեզերի, որը շրջանառում է եւ պարզ այն աշխատանքների ծավալը, որը իրականացվել է, եթե թույլ կտաք լրացնեմ, որ ձեր գլխավորած աշխատանքային խմբի ջանքերով նաեւ ուշադրություն է դարձվել միջազգային լրատվամիջոցների կողմից լուսաբանումներին եւ թերևս սա էր պատճառը, որ վերջին 1-2 ամիսների ընթացքում առաջատար լրատվամիջոցներով 100-ից ավելի հրապարակումներ ենք ունեցել, խոսել ենք այն խնդիրների մասին, որոնք առկա են Լեռնային Ղարաբաղում հումանիտար համատեքստում։ Պարոն Խաչատրյան, այժմ Լաչինի միջանցքը հատած քաղաքացիներին ինչ է սպասում, ինչ իրավիճակ կա տեղում, որ կառույցներն են աշխատում եւ գործընթացը ինչպես է կազմակերպվում եւ համակարգվում։ Մենք մեր աշխատանքային խմբի կազմը ենթարկել ենք որոշակի ճշտումների, ուզում եմ պարզաբանել մեր քաղաքացիներին, որ ի սկզբանե աշխատանքային խմբի կազմում ներառված էին տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, առողջապահության նախարարությունը, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը, եւ դա պայմանավորված էր այն հանգամանքով, որ երբ մենք քննարկում էինք մինչ վերջերս ձևավորված նոր իրողությունները, մեր անելիքները, դրանք հիմնականում կրթական, առողջապահական նշանակության հարցերի կարգավորմանն էին ուղղված, դուք մեկ շատ կարևոր հարց բերեցիք առաջ, Տիկին Բաղդասարյան, այն, որ մենք գուցե ինչ-որտեղ գիտակցաբար մեր աշխատանքային խմբի աշխատանքների տեսանելիությունը առաջ բերելու անհրաժեշտությունակին տեղակայել էինք հումանիտար կայանը Լեռնային Ղարաբաղի բնակչության աջակցության, այդ երկու կետերում կազմակերպում ենք դիմավորումը առաջին հերթին եւ փորձում ենք հասկանալ, ինչպես իմ խոսքի նախորդող հատվածում նշեցի, թե ովքեր են, որ կարիք ունեն, որ կառավարությունը իրենց առաջարկի համապատասխան կեցավայր։ Բայց սրան նաեւ նախորդել է շատ մեծ նախապատրաստական աշխատանք, մենք ըստ էության գույքագրել ենք Հայաստանի Հանրապետության ողջ մարզերում գտնվող այն հյուրատնային և հյուրանոցային տեղերը, որտեղ մարդկանց կարող ենք առաջին իսկ դիմումով առաջարկել կեցավայր, եւ ունենք մանրամասն քարտեզ, թե որտեղ պետք է ուղղորդվեն այն մարդիկ, ովքեր կարիք ունեն նման։ Բնականաբար առաջին հերթին նպատակ ունենալով ժամանակը նաեւ կառավարելու տեսանկյունից արագ լուծման հասնել, այդ առաջարկը վերաբերել է նրանց, ովքեր ցանկություն ունեն գտնվելու Սյունիքում։ Մենք արդեն իսկ այս երեք օրերի ընթացքում 2500-ը գերազանցող թվով մարդկանց կեցավայրով ենք ապահովել, մոտավոր աշխարհագրությունը, որպեսի պարզ լինի, նրանցից մոտ 1000-ը ներկայում տեղակայված են կամ բնակեցված են Սյունիքի տարբեր հյուրատներում և հյուրանոցներում, 500-ը Վայքում, մոտ 500-ը Գեղարքունիքում, և այս օրերին, այս ժամերի ընթացքում նաև շարունակվում է Տավուշի տարբեր հյուրատներում և հյուրանոցներում տեղակայումը։ Շարունակելու ենք այդպես նաև շարժվել առաջ, բայց սա միակ օգնությունը չէ, որ մենք իրականացրել ենք մինչ այս պահը, և առավել ևս միակը չէ, ինչ պետք է կազմակերպվի առաջիկայում։ Ուզում եմ մի քանի կարևոր հանգամանքներ պարզաբանել։ Բնականաբար և նույնիսկ քննարկելի չէ, որ փորձում ենք հենց սահմանը հատած մարդկանց առաջին անհրաժեշտության, սննդի և այլ պարագաների կարիքները հոգալուն ուղված քայլեր կատարել նույնպես։ Իհարկե, հաշվի առնելով քաղաքացիների մեծ հոսքը, ես ուզում եմ նաև մեր քաղաքացիների համար պարզաբանել, որ թե որքան դժվար է միաժամանակ, երբ որ բնակչության այդպիսի մեծ տեղաշարժ կա, մարդիկ, ովքեր օրեր շարունակ գտնվել են ճանապարհին, իսկ ամիսներ շարունակ գտնվել են այնպիսի պայմաններում, երբ որ սննդի ամենաանհրաժեշտ միջոցները նույնիսկ հասանելի չեն եղել, իրենց դիմավորելու պահից սկսած շատ անհրաժեշտ զգույշ, որքան հնարավոր է արագ կազմակերպված աշխատանք տանել, սննդով ապահովումը, առաջին անհրաժեշտության պարագաներով ապահովումը և տեղակայման վայր հասնելու հետ կապված տրանսպորտային ծառայությունների արագ կազմակերպումը մեր հիմնական նպատակն է եղել։ Հնարավոր է, որ որոշ դեպքերում թերացել ենք, ինչի համար ես նախ խնդրում եմ այն մարդկանց ներողամտությունը, ովքեր այդ ճանապարհին գտնվելով այդ հոգեվիճակում գուցե որոշ դեպքերում առնչվել են նաև որոշակի դժվարությունների, բայց ուզում եմ վստահեցնել նաև, որ իմ գործընկերները 24 ժամ շարունակ, ինչպես նշեցի, փորձել են անել ամեն ինչ, որպեսզի ամենակարևոր հարցերը լուծվեն ժամանակին։
Այս օրվա դրությամբ մեր առաջնային նպատակը բոլոր մարդկանց համար կեցավայրով ապահովման խնդրի առաջնահերթությունն է, որից հետո մենք ունենք նաև պլան, թե ինչպես պետք է հասցեագրենք բոլորին հաջորդ կարիքները, որոնք կարող են առաջանալ։ Նաև եղանակներն են քննարկում, թե ինչպես պետք է, ինչպիսի մեխանիզմներ պետք է գործադրենք, որպեսզի մարդկանց համար առաջնահերթ անհրաժեշտ անելիքները նախ պարզենք, հետո նաև ունենանք այդ խնդիրները լուծելու որոշակի պլան։ Շնորհակալություն, շատ կարևոր է ընդգծել, որ առաջին իսկ դիմավորման պահին շատ կարևոր է նաև հոգեբանական այն աշխատանքը, որը տարվելու է մեր հայրենակիցների հետ և զուգահեռ այդ ամենին կարիքների գնահատումը և այս պահի դրությամբ առաջինը բնակեցման կամ կեցության հարցի լուծումը։ Պարոն Խաչատրյան, ես կուզենայի թվերի տեսքով խոսենք, թե քանի մարդ է արդեն եկել, քանի մարդու ենք ընդունել, որքան մարդու կեցության հարցը պետությունը հոգացել է և որքան մարդ է հրաժարվել այս աջակցությունից։ 19,000 մարդ է այս պահի դրությամբ հատել Կոռնիձորի մեր անցակետը, այդ 19,000 մարդկանցից 2,500 գերազանցող թվով մարդիկ, ինչպես նշեցի արդեն գտնվում են իրենց տեղակայման վայրերում, ովքեր դիմել են կառավարությանը այդ հարցում աջակցություն ստանալու համար, մարդկանց մեծ ամաստությունը, ինչ եմ ասում մեծ ամաստությունը, որովհետև այս պահին Գորիսում գտնվում են մոտ 1,200 մարդ, ովքեր դեռևս գտնվում են այդ տեղավորման գործընթացում, դա հասկանալի պատճառներով որոշակի ժամեր է պահանջում։ Մնացած մարդիկ ասել են, որ իրենք ունեն իրենց համապատասխան բնակության վայրերը։ Մենք, ովքեր այդպիսի տեղեկություն են մեզ տրամադրել, այսինքն ասել են, որ մեր աջակցության կարիք այդ հարցում չունեն, հասկանալով, որ դա մարդկանց կամքն է, ընդառաջ գնալով այդ հանգամանքին, համաձայնվել ենք կամ չենք առարկել, որ իրենք գնան այն հասցեները, որտեղ իրենք նախապես որոշել են։ Այնուամենայնիվ մեր նպատակն է նաև առաջիկա շաբաթների ընթացքում, ես հուսով եմ, որ այս մարդկանց հոսքը շուտով կթուլանա, այսինքն մարդիկ, ովքեր պետք է ճանապարհին գտնվելով գան, հասնեն իրենց բնակության վայրերը, այդ ճանապարհն անցնեն, մենք էլ այդ ճանապարհին և հարցում իրենց ըստ ամենայնի աջակցենք, երբ որ այս տեղավորման հետ կապված ամենակարևոր հարցերը կարգավորած կլինենք, կգտնենք նաև այն մարդկանց, որովհետև մենք ունենք որոշակի հաշվառման տվյալներ, կոնտակտային տվյալներ, ովքեր որ գտնվում են իրենց կողմից որոշված վայրերում և գուցե այդ ձևաչափով, տարբեր ձևաչափերով, որոնք ես կարող եմ հաջորդին պարզաբանել, կպարզենք, թե ինչ անելիքներ կան իրենց հետ կապված։ Մի դեպքում դրանք կարող են լինել երեխաների կրթության հետ կապված հարցեր, մի դեպքում կարող են լինել առողջապահության հետ կապված հարցեր, մի դեպքում կարող են լինել բնակության պայմանները բարելավելու հետ կապված հարցեր։ Այս բոլոր հարցերը առանձին-առանձին կհասկացվեն և յուրաքանչյուր խմբի հետ տարվող աշխատանքի արդյունքում լուծումներ կդիտարկվեն։ Նաև նման աջակցության ցուցաբերումը այսօր արդեն մենք աշխատանքային քննարկում ունենք գործընկերների հետ, թե ինչպես պետք է ընդլայնենք այն գործիքակազմը, որ պետք է աջակցություն հասանելի դարձնի տեղահանված բնակչությանը։ Ուզում եմ մի քանի բաներ պարզաբանել, ցավոք սրտի, սա առաջին դեպքը չէ, դուք գիտեք, որ 44-օրյա պատերազմի արդյունքում մենք ունեցել ենք համանման իրավիճակ և բազմաթիվ Լեռնային Ղարաբաղի բնակիչներ այդ օրերին գտնվում էին Հայաստանում, և այն ժամանակ դեռևս որոշակի մեխանիզմներ կիրառության մեջ եղել են, որոնք որ տարբեր տիպի սոցիալական աջակցություն հասանելի են դարձրել, օրինակ այդպիսիք կարող են լինել մարդկանց, եթե երկարաժամկետ մարդը որոշել է, թե երկարաժամկետ ինչ բնակության վայր պետք է ընտրի, նաև վարձավճարների որոշակի դրամական փոխհատուցում, այն մարդկանց, ովքեր ժամանակավորապես աշխատանք չեն ունենա և չեն ունենա նաև եկամտի այլ աղբյուրներ, դրամական այնպիսի աջակցություն, որ կհոգա նրանց ամենաառաջնային կարիքները, մենք այդ բոլորը շատ հասկանալի եղանակով նախ կպլանավորենք և կհաստատենք, բոլորի համար կպարզաբանենք, թե ինչ աջակցության գործիքներ ենք դնում շրջանառության մեջ և, իհարկե, ովքեր դրա կարիքն ունեն, կդառնան դրանց շահառուները։ Շատ կարևոր է այս համատեքստում նաև ընդգծել, որ կարևոր է, որ այդ գործիքները լինեն հասանելի, մատչելի և շատ ճկուն մեր բոլոր հայրենակիցների համար։ Պարոն Խաչատրյան, ինչ որ նույնականացվում իրականացվում է այն մարդկանց, որոնք հատում են, և սեռատարիկային ինչ որ նկարագիր ունենք հայրենակիցների, որոնք արդեն Հայաստանում են։ Այո, անպայման, և դա մենք ուզում ենք նորից պարզաբանել մեր բոլոր հայրենակիցներին,
Որպեսզի հասկանալի լինի նաև մեր հաշվառման նպատակը, մեր հաշվառման նպատակը նախ եւ առաջ կարիքների բացահայտումն է։ Սեռատարիքային ամենայն մանրամասնությամբ անհատական տվյալներ շարունակում ենք հաշվառել մինչև նախորդ գիշեր, այսինքն առաջին կարելի ասել 36 ժամերի ընթացքում, բայց մի փոքր տեխնիկական խնդրի պատճառով մենք այդ հաշվառման բնույթը մի քիչ փոխեցինք, ես հիմա կպարզաբանեմ, բոլոր այն մարդիկ, ովքեր մուտք էին գործում դեպի կորնիցոր, առաջին հարցից հետո, թե արդյոք իրենք ունեն իրենց բնակության վայրը, թե նախընտրում են դիմել կառավարության կետության ապահովման աջակցությանը, մենք այն անկախ երկու պատասխաններից վերցնում ենք բոլոր տվյալները, որպեսզի հետագայում հետադարձ կապ ապահովենք, եւ ինչ որ մի պահի, երբ որ մարդկանց հոսքը շատ մեծացավ, մենք որոշեցինք, որ մանրամասն տվյալներ վերցնում ենք միայն այն մարդկանց առնչությամբ, ովքեր պետք է կառավարության առաջարկած կետության աջակցության շրջանակից օգտվեն, իսկ նրանք, ովքեր ասում են, որ իրենք ունեն իրենց նշանակման վայրը կամ իրենց համար նախապես որոշված բնակատեղին, միայն 1-2 մարդու տվյալ ենք վերցնում, որպեսզի հետագայում մնացածների առավել մանրամասն անհատական տվյալները նույնպես լրացնենք մեզ մոտ կարիքներին համապատասխան աջակցություն հոգալու համար։ Այս հաշվառված մասով, իսկ ես ուզում եմ ասել, որ դա բավական մեծ թիվ է, եւ մենք 19,000 մարդու դիտարկմամբ ունենք ընդամենը 3,000 այս պահի դրությամբ, որոնց վերաբերյալ տվյալները քանակը գիտենք, որ մոտավորապես նույն կազմով են եղել, ինչպես մնացածները, բայց իրենց մասով բավականաչափ մանրամասն տեղեկություններ չենք արձանագրել, իսկ մնացած 16,000-ի վերաբերյալ ունենք շատ մանրամասն տեղեկություններ, եւ որպեսզի մենք պատկերացնենք, օրինակ տարիքային կազմի տեսանկյունից մեզ համար շատ կարևոր էր հասկանալ, թե երեխաների քանակը մինչև 19 տարեկան հասակ ունեցող մարդկանց քանակը, որպեսզի կրթությանը վերաբերող հարցերը հասցեագրվեն առաջիկայում, որքան է կազմեն։ Եվ մոտավորապես այդ 16,000-ից 5,500-ը այդ տարիքի երեխաներն են, ինչը նշանակում է մոտավորապես ընդհանուր կազմի 1/3-ը։ Կանայք և տղամարդիկ մոտավորապես նույն համամասնությամբ են կամ հարաբերակցությամբ են, այո, ունենք բոլոր մանրամասն տվյալները, մենք հուսով ենք, որ այն մարդիկ, ովքեր պետք է որոշեն, որ երկարաժամկետ են բնակվելու, իրենց բնակատեղին ընտրելու, հետագայում կունենան նաև աշխատելու որոշակի մտադրություններ, և իհարկե պատրաստ ենք լինելու այդ հարցերում նույնպես ամենայն աջակցության ծրագրեր և մեխանիզմներ գտնել։ Ցանկանում եմ նաև տեղեկացնել, որ մեր հայրենակիցներին դիմավորում են նաև առողջապահության նախարարության մեր գործընկերները, այն հայրենակիցների համար, որոնք առողջական ինչ-ինչ խնդիրներ ունեն, տեղում հասցեագրվում է և ուղղորդում են համապատասխան բժշկական հաստատություններ։ Պարոն Խաչատրյան, հաջորդ հարցս ավելի նուրբ է, ցավոք ունենք զոհեր և զոհվածների աճյունների տեղափոխման հարցով, ինչ է իրականացնում կառավարությունը։ Երկու մաս ունի այդ հարցը, ցավոք նորից աճուններ, որոնք դեռ մինչև 3 էին հայտնի, և 3 տեղի ունեցած ողբերգության արդյունքում, գիտեք, որ դժբախտ պատահարի արդյունքում, այնտեղ ձևավորվեց դժվար կառավարելի իրավիճակ, պայթյուն էր տեղի ունեցել բենզալցակայաններից մեկում, որտեղ մոտ գտնվող մարդիկ տուժել էին, և եղել են որոշակի ինչպես զոհեր, այնպես էլ վիրավորներ, ոմանց վիճակը բավական ծանր։ Աճյունների տեղափոխման հարցը իհարկե կազմակերպված եղել է մինչ այժմ, և այսօր նույնպես շարունակվում է, մի քանի ժամ առաջ հենց կորնիձորով դեպի Հայաստան տեղափոխվեցին այն աճյունները, որոնք որ վերջին դեպքերի հետ էին կապված, և համապատասխան աջակցության արդյունքում կհասցվեն մարդկանց հարազատներին համապատասխան ուղարկավորում կազմակերպելու համար, բայց նաև մենք այս լարված իրավիճակում հատկապես մեծ ջանքեր ենք գործադրում, որպեսզի կարողանանք արագ տեղափոխել դեպի Հայաստան այն մարդկանց, ովքեր ունեն առողջական լուրջ վնասներ նույն այս դեպքերի առնչությամբ, ոչ միայն, որովհետև նախորդ օրերին այնտեղ նույնպես հիվանդանոցներում գտնվում էին որոշակի մարդիկ, ում առողջական վիճակը պահանջում էր շուտապույտ տեղափոխում,
տարբեր եղանակներով փորձում ենք այդ հարցը կարգավորել, ինչի եմ ասում, որ դժվարություններ կային, որովհետև ձևավորվել էր մի իրավիճակ, գիտեք, որ ընդամենը մեկ ճանապարհ է միացնում, որտեղ մարդկանց միաժամանակ մեծ հոսքի պատճառով 3 երեկոյան այնպիսի իրավիճակ էր, որ երթևեկությունը հնարավոր էր միայն մեկ կողմից և 5 շարքով մեքենաների կուտակման պատճառով ան երթևեկելի էր դարձել երկար կիլոմետրեր տարածության վրա, այսինքն ֆիզիկապես ամենամեծ ցանկության դեպքում անգամ մեր կողմից դեպի Ստեփանակերտ գնալը անհնար էր իրականում։ Այդ դժվարին հանգամանքներում առողջապահության նախարարությունը, մեր մյուս գործընկերները, ովքեր որոշակի ընթացակարգեր պետք է համաձայնեցնեին, այդ թվում նաև Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների հետ, կարողացել են համաձայնեցնել օդային փոխադրումների եղանակով այդ վատ առողջական վիճակում գտնվող մարդկանց որոշ մասի տեղափոխումը։ Այսօր արդեն ժամը 3-ին մոտ ժամանակահատվածում, մոտ 1 ժամ առաջ իրականում, կամ դրանից մի քիչ ավելի շուտ, դեպի Ստեփանակերտ վերջապես հնարավոր եղավ ուղղորդել 2 տասնյակը գերազանցող շտապ օգնության մեքենաներ, որոնք պետք է դեպի Հայաստան տեղափոխեն այնտեղ գտնվող ծանր վիճակում, ծանր առողջական վիճակ ունեցող մարդկանց։ Ուղղաթիռների փոխադրումները շարունակվում են, իմ տեղեկություններով դեռ 2-3 ժամ առաջ արդեն 7 այդպիսի հիվանդներ տեղափոխվել էին այլվացքաբանական կենտրոն և այստեղ արդեն ստանում էին իրենց համապատասխան բուժօգնությունը։ Մեր նպատակն է հասնել նրան, որ շատ կարճ ժամանակում բոլոր այդպիսի վիճակում գտնվող մարդիկ տեղափոխվեն Հայաստան և իրենց հետագա կազդուրումը, առողջապահական ծառայությունները մատուցվեն մեր հաստատություններում։ Ես ցանկանում եմ պարզապես տեղեկացնել, որ մեր հաջորդ միացումների ընթացքում առավել մանրամասն կներկայացնենք այն տեղեկությունները, որոնք վերաբերում են մեր հայրենակիցներին, որոնք վիրավորումներ են ստացել, ինչպես Նախորեի ողբերգական դեպքից, այնպես էլ ընդհանուր առումով այն բոլոր հայրենակիցներից, որոնք առողջական խնդիրներ ունեն և բուժօգնության անհրաժեշտություն։ Պարոն Խաչատրյան, Նախորեից արդեն ակտիվ տարածվում էին թեժ գծերի հեռախոսահամարները, որով քաղաքացիները կարող էին դիմել, որքանով տեղյակ և նաև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը հարթակ է գործարկել, որտեղ քաղաքացիները կարող են դիմել, և տեղյակ եմ նաև, որ կամավորների, այսինքն այն մարդիկ, ովքեր իրենց ներուժը կցանկանան ուղել մեր հայրենակիցների խնդիրները թեթևացնելու, նաև այդպիսի հարթակ է գործում, կխնդրեի այդ մասին մի փոքր մանրամասնեք։ Այդ մեխանիզմները մենք քննարկում ենք շարունակաբար լավարկելու համար, որովհետև իհարկե հայտ են եկել նաև որոշ բացեր և թերություններ։ Ինձ քիչ առաջ տեղեկացրեցին, որ թեժ գիծը, որ դուք հիշատակեցիք, ոչ բոլոր դեպքերում է արձագանքում բովանդակությամբ, այնպես որ եղած կոնկրետ հարցերի վերաբերյալ սպառի չպարզաբանումներ պարունակի։ Մենք իհարկե այդ հարցերի մասին տեղեկացվելով անհրաժեշտ ճշգրտումներ ենք կատարում մեր գործողություններում, բայց ես ուզում եմ ավելի շատ պարզաբանել այն մեխանիզմը, որ գործարկված է, և նպատակը։ Միասնական սոցիալական ծառայության որոշակի աշխատակիցներ, թեժ գծի սպասարկման որոշակի փորձառություն ունեցող նաև, առանձնացված են այդ հարցերը պարզաբանելու համար, բայց սա ժամանակավոր և միջանկյալ լուծում է։ Մենք բոլոր մարզերում գործարկում ենք հումանիտար կենտրոնի մարզային տարածքային ստորաբաժանումները, ովքեր կունենան միայն այս խնդրով զբաղվող անձնակազմ, և այդ մարդկանց նպատակը կլինի հետադարձ կապ ապահովել բռնի տեղահանված Լեռնային Ղարաբաղի բնակչության այն մասի հետ, ովքեր գտնվում են համապատասխան մարզերում, լսել նրանց հարցերը, և եթե ոչ անմիջապես, ապա նախապատրաստել են որոշումները, որոնք պետք է վերադարձվեն այդ մարդկանց համապատասխան ծառայությունները ապահովելու համար։ Այսինքն մենք շատ շուտով առաջիկա 2-3 օրերի ընթացքում բոլոր մարզերում կունենանք այդպիսի կենտրոններ, այդպիսի արձագանքող խմբեր, և կկարողանանք տեղում մարդկանց լսելով, մարդկանց հետ խոսելով առաջացող հարցերին լուծում տալ։ Դուք նշեցիք նաև կամավորների հետ, շատ մեծ է այն մարդկանց թիվը, ովքեր ցանկություն են հայտնում ուղղակի մասնակցություն վերել աշխատանքներին, մենք դա շատ բարձր ենք գնահատում, և իհարկե եթե որոշ դեպքերում մերժում ենք, միայն այն պատճառով, որ դեռևս անելիքները պետք է հստակեցվեն, որ այդ մարդկանց ժամանակը և նաև մասնակցությունը լինի առավել արժեքավոր, շատ շուտով մենք այդ հարցերը կհստակեցնենք, ունենք նաև պատասխանատուներ, ովքեր նշանակված են այդ կամավորների հետ աշխատանքի համար, և մեզ հետ, մեր խմբերի հետ միասին կներգրավենք մեր Լեռնային Ղարաբաղի բնակչության աջակցության մեխանիզմները լավարկելու հարցում։ Շնորհակալություն։
Հարգելի հայրենակիցներ, ես տեղեկացնեմ, որ մենք պարբերաբար կլինենք եթերում, մեր հաջորդ միացումը կլինի ժամը 20-ին, եւ եւս մեկ անգամ ուզում եմ ընդգծել, որ այս շրջանում նկատելի է, որ անհատներ, խմբեր կամավորական սկզբունքով փորձում են օգնություն ցուցաբերել մեր հայրենակիցներին, բայց այս դեպքում կարևոր է խիստ պետական ինստիտուտների նպատակային աշխատանքը։ Այդ պատճառով է, որ խնդիրների օբյեկտիվ գույքագրում է տեղի ունենում, որից հետո կտրվեն հասցեական լուծումներ։ Իսկ այն բոլոր սրտացավ մարդիկ, ովքեր այս պահին ուզում են լինել պետության ու մեր հայրենակիցների կողքին, խնդրում եք փոխգործակցել կառավարության հետ։ Կհանդիպենք։